Նայ, գողը գալիս է, որ գողանա, սատանան նախ առաջին է գալիս է գողանա։ Ինչ գողանա։ Ճշմարտությունը, ճիշտը։ Եթե դու ճիշտը չիմանաս, դու կորած ես։ Պատկերացրու, մարդ չգիտի, որ ինքը պետք է շնչի։ Եթե ինքը չիմանա, որ ինքը պետք է, կամ չիմանա, որ պետք է ջուր խմի, օրինակ։ Եթե ինքը չիմանա, որ պետք է ջուր խմի, ծանրից կմահանա կամ գնա այդ մարդը։ Շատ բաներ կա մեր կյանքում, որ մենք ուղղակի չգիտենք։ Չգիտենք, ու դրա համար Աստվածաշնչում մի տեղ գրած է. «Իմ ժողովուրդը տգիտության պատճառով կործանվում է»։ Գիտեք, մենք պետք է ունենանք Աստծու գիտությունը, Աստծու գիտությունը յուրաքանչյուր խոսք է, որ Աստված իր բերանից հանել է, տվել է մեզ, ու դա իրականություն է, դա գործում է, դա պետք է մեր կյանքում գործի Աստծու խոսքը։ Սատանան ինչ անում, գալիս է Աստծու խոսքը գողանալու, որովհետև Աստծու խոսքը դա կյանք է։ Աստծու խոսքն է, որ մեզ կյանք է տալի։ Աստծու խոսքն է, որ մեզ տալիս է հավատք, որով մենք փրկվում ենք։ Ամեն։ Առանց Աստծու խոսքի մենք հավատք չենք ունենա, առանց հավատքի մենք փրկություն չենք ունենա։ Մենք չենք կարող լինենք փրկված։ Փրկված մարդը պետք է ունենա հավատք, որովհետև մենք քրիստոնյա ենք, քրիստոնեական ուսուցումը, քրիստոնեական գիրքը, Աստվածաշունչը խոսում է, որ մարդը իր բարի գործերով չի փրկվում, այլ իր հավատքով։